Այսօրվա խոսքը, որ պիտի ձեզ հետ կիսեմ ներկայացնեմ, այսպես եմ վերնագրել, Աստծո բանը։ Մենք Սուրբ Գրքից կարդում ենք հետևյալ ճշմարտության մասին, Հովհաննու ավետարան առաջի գլխից պիտի կարդամ, 1-ից մինչև 5-րդ խոսքերը, հետո կշարունակենք։ Ասում է, սկզբում էր բանը, եւ բան Աստծո մոտ էր, եւ բանը Աստված էր։ Նա սկզբում Աստծո մոտ էր, ամեն ինչ նրանով եղավ, եւ առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ։ Նրանով էր կյանքը, եւ կյանքը մարդկանց լույս էր, եւ լույսը խավարում լույս էր տալիս, եւ խավարը չիմացավ նրան։ Նախ հետաքրքիր է, ասենք, որ մի քիչ հաթաթ կանգնենք, այսպիսի բան ասեց, ասես սկզբումն էր բանը, եւ բանը Աստծո մոտ էր, եւ բանը Աստված էր։ Նախ այստեղ ներկայացնում եմ բան անունով գոյի մասին, իհարկե օրինակ ռուսերենում որ կարդում ենք, այնտեղ ասում է սկզբում է նաչալը բիլա սլովը, ասում է խոսք, այսպես է ներկայացնում, խոսքը կամ գոյը, այսպես է բանը թարգմանաբար հասկացում, եւ խոսում է, որ այդ գոյը, խոսքը կամ բանը, ինչպես գրված էր, նա սկզբումն էլ կար, ամենասկզբից էլ նա կար, սկզբումն էր, ասում է բանը, այս սկզբումը ինչ է նշանակում, դա որ ժամանակը հատվածն է, դրա մասին խոսենք, բայց մի բան նախ հասկանանք, ում մասին է խոսքը գնում։ Հետագայում Հովհաննու 14-րդ գլուխը, որ այդ կներեք 14-րդ խոսքը առաջի գլխի, որ կարդում ենք, եւ ասում է, եւ բանը մարմին եղավ, եւ մեր մեջ բնակվեց, եւ շարունակվում է, եւ մենք խոսում ենք Քրիստոս Հիսուսի մասին։ Այսինքն հասկանում ենք, սա որ ներկայացվում է, ներկայացնում է Քրիստոս Հիսուսին, Աստծո որդուն, կարելի ասել Հովհաննեսը գալիս է ամենասկզբից, ով էր նա, որտեղ էր նա, ինչ կարգավիճակում, ինչ էություն էր, եւ ինչ եղավ, ասենք, հետագայում նրա հետ, եւ ներկայացնում է հետեւյալ իրականությունը, որ սկզբումն էր բանը, այսինքն ամեն ինչի սկզբում ինքը կար, Քրիստոսը, Աստծո որդին ամեն ինչի սկզբում կար։ Իհարկե, այս սկզբում բառը կարող է մի փոքր մեր մոտ սխալ հասկացվի կամ սխալ բան ասենք տպավորություն ստեղծի, կարծելով թե, եթե ասում է սկիզբ, նշանակում է ամեն ինչի սկիզբ էլ կա, նշանակում է կարելի ասել այդ սկիզբ բառը ցույց է տալիս, որ մի պահից սկսված եղան օրինակ բանը եւ Աստված եւ այլը, բայց չէ, այդպես չի իրականության մեջ, Աստված ինքնագոյ հոգի է, նա հավիտյանս հավիտենից է, նա չի ստեղծվել եւ նրան սկիզբ չկա, ինչպես նաեւ նրա համար վերջ չկա, նա գոյ է, կյանք է, լինող է, միշտ, ընդմիշտ, այն որ Տերը տեղ կա, ասում է, ես եմ, որ եմ, այսինքն ես բոլոր ժամանակներում ներկա լինողն եմ, ես եմ, անցյալում էլ ես եմ, ներկայում էլ ես եմ, ապագայում էլ ես եմ, բոլոր ժամանակներում, ոչ սկիզբ, ոչ վախճան։ Ուղղակի դա քրքիր է, բնականաբար պիտի մի ձևով ներկայացվեր այդ անսկիզբ լինելը, սկիզբ բառով է ներկայացված, դա չի նշանակում, որ սկսված մի պահից սկսված ինչ-որ ժամանակաշրջան, ժամանակահատված, չէ, դա չի, կարելի է դա որպեսզի ավելի պարզ լինի, մի փոքր այս օրինակով բացատրեմ, օրինակ ասենք թվերի բազմության մեջ կա, խոսում ենք, երբ որ խոսում ենք բոլոր իրական թվերի մասին, օրինակ ասում ենք մինուս անվերջությունից պլյուս անվերջություն, այդպես է ներկայացում իրական թվերի բազմությունը, եւ երբ որ խոսում ենք սկիզբի եւ վերջի մասին, հասկանում ենք չկա տեղ ոչ սկիզբ, ոչ վերջ, բայց անուն դրված է, անուն է դրված, այդ անսկիզբ ժամանակաբան բան անսկիզբ իրավիճակը թվերի, անունը դրված է մինուս անվերջություն, իսկ անվերջ իրավիճակը ներկայացված է թվային բազմության պլյուս անվերջություն անունով, անուն է դրված, այդ նմանապես այդ ոնց որ
անսկիզբ, անվերջանալի այդ ժամանակաշրջանը, որ Աստված եղել է, գոյություն ունեցել է եւ ոչինչ չի եղել, եղել է միայն Աստված, ներկայացնում է սկզբում, այսինքն ամեն ինչի սկզբում, ամեն ինչից առաջ, կարելի է այսպես ասել, ամեն ինչից առաջ Աստված կար։ Եվ հետաքրքիրը նաեւ խոսում է հետեւյալի մասին, խոսում է ներկայացնում է երկու աստվածների մասին, այսպես ասեմ, էլի այս կոպիտ եմ ասում, մի քիչ կուցե նաև սխալ հնչի, բայց այսպես, ասում է բանը աստված էր, չէ՞ այսպես ներկայացվեց, եւ բանը աստծո մոտ էր, տեսեք, աստված աստծո մոտ, այսինքն երևում է հետեւյալ իրականությունը, որ աստված միազնյա չի, մեկ անձ չի աստված, Աստված մի քանի անձերի միասնություն է։ Ընդ որում դա ինչպես է երևում, այստեղ ասում է, եւ բանը Աստծո մոտ էր, Աստված Աստծո մոտ էր։ Այս մոտ բառը մեզ լավ չի պատկերացնում, այդ աշճան չի տալիս, բայց հետագայում ես համար կկարդամ, որ ավելի լավ է պատկերացնել տալիս խոսքը, թե ինչ է նշանակում Աստված Աստծո մոտ էր։ Բայց ամբողջ հարցը սա է, ամբողջ իրականությունը սա է, որ երբ որ Հովանեսը խոսում է Քրիստոսի մասին, ուզում է սա ասել, ոչինչ չկար, կար Աստված, եւ Աստված, Քրիստոսը, ասենք ասած, անսկիզբ Աստծո հետ էր, անսկիզբ ինքը նաեւ Աստված էր, այսինքն այնպես չի, որ օրինակ կար Աստված, մեկ էլ, այսպես ասեմ, Աստծո այս մի անձը ժամանակի ինչ-որ հատվածից եղավ, ինչ-որ պահից եղավ, չէ, այդպես էլ չի, ինչպես Աստված անսկիզբ է, ինքնագոյ է, հավիտենական հոգի է, որքան որ եղել է Աստված, այդքան ժամանակ եղել է նաև Քրիստոս։ Այդ ժամանակն էլ անսկիզբ է, ինչպես ասեցինք։ Դրա անունը այդ անսկիզբ ժամանակի, անվերջանալի անսկիզբ ժամանակի անունը դրված է սկզբումներ, այսինքն ամեն ինչից առաջ, կարելի է այսպես ասել։ Ոչ թե դա մի ժամանակահատվածի սկիզբը նշանակում, այլ ամեն բանից առաջ սկզբում։ Եվ ասում է Քրիստ Աստծո բանը, այսինքն Աստծո Քրիստոսը, Աստծո որդին, այսպես կարելի ասել, այդ ամեն բանից առաջ կար, եւ որքան որ Աստված կար, նա այդքան ժամանակ Աստված կար, այսպես ասեմ։ Եվ խոսում է նաեւ սրա մասին, ինչպես ասեցինք, Աստված Աստծո մոտ էր, եւ սրա բացատրությունը մի քիչ ավելի որոշ չափով պարզեցնում է Հովանեսը արդեն 18-րդ խոսքում առաջի գլխի, եւ ասում է, ոչով երբեք չի տեսել, Աստուն ոչով երբեք չի տեսել, բայց միածին որդին, հոր ծոցում լինողը, նա պատմեց։ Տեսեք, հիմա այդ Աստծո որդուն, միածին որդուն, Աստծո բանը ինչպես ներկայացվեց, հոր ծոցում լինողը, հոր մեջ գտնվողը, հոր հետ ձուլվածը, հոր ծոցում գտնվողը, այսպես է ներկայացնում, ճիշտ է, մենք որոշ բան պատկերացնում ենք, բայց հաստատ ամբողջապես չենք հասկանում, պատկերացնում իրականության մեջ Աստծուն ճանաչելը մարդկային ուղեղի մտածելակերպի կարողությունից դուրս մի բան է, Աստծուն ճանաչելու հնարավորությունը մենակ ինքը Աստված է տալիս, եթե ինքը բացում է, հասկանում է, հայտնում է, դու կարողանում ես ճանաչել, եթե ոչ, դու ասենք ասած Աստծո աշխարհը Աստծով լցված է, Աստծո շնորհներով լցված է, բայց մարդը կարող է անաստված ապրել այս աշխարհ, ասենք ասած Աստծո լիությունով լցված աշխարհի մեջ, ասելով թե Աստված չկա, այս է մարդու բանը, մտքի կարողությունը, մտածելակերպը, համենայն դեպս էս ասում, Աստծո ծոցումն էր Աստծո, ասում, եթե բանը Աստծո մոտ էր, հասկացում ենք ուղղակի ոչ թե իրար կողք, սենց ասած, սենց մի քիչ պատկերավոր ներկայացնել, այլ ձուլված, մեկացած, Աստված Աստծո մեջ, Աստծո որդին հոր մեջ, այսպես է ներկայացնում, ծոցում լինողը, ասում է, նրա ծոցում լինողը պատմեց նրա մասին, Աստծո մասին, հետաքրքիր է, հետո ինչ կատարվեց, ուրեմն սկզնական վիճակ, կարգավիճակ, իրավիճակ, այսպես ասած Քրիստոսի մասին, Աստծո մասին ներկայացվեց, այսպես Հովանես ինչպես ներկայացրեց, հասկացանք, որ Աստված միազնյա չի,
հասկացանք, որ Աստծո բանը կամ դա հետագայում ներկայացվեց, որ մարմին հակավ եւ միածին որդի որպես փառքով երևաց մարդկության, Հիսուս Քրիստոսը, որ Աստծո բան էր կոչում, Աստծո մեջ էր, Աստծո հետ ձուլված էր, մեկացած էր, եւ բայց այսպես կարելի ասել, դիրքով, վիճակով կատարելապես հորը հավասար Աստված էր։ Եվ բանը Աստված էր, չէ՞ այսպես ասվեց։ Այսինքն նույն հավասար դիրք, կարողություն, էություն, զորություն, ամեն ինչ, որ Աստված իր յուրահատկություններով, առանձնահատկություններով կար, Քրիստոսը Աստծո բանը հենց այդպիսի Աստված էր։ Բայց հետաքրքիր ասենք, ինչու է նա կոչվում Աստծո խոսք, ասի չէ, ռուսերեն ասում է «սլովը»։ Աստծո կենդանի խոսք Քրիստոսը հենց սկզբից վկայվեց նրա մասին, հետաքրքիր է, ոչինչ չկար, ու կա այդ հավիտենից եկող մի իրավիճակ, ոչինչ չկար, կար միայն Աստծո երամիասնությունը, բայց Աստծո որդու անունը, ասենք ասեմ, անձերից մեկը, այդ երամիասնության մեկ անձի անունը Աստծո խոսք էր։ Մենք հասկանում ենք այդ ինչ-որ չափով այդ բառից, Աստծո կենդանի խոսք, նաև ավետարանին ծանոթ լինելով հասկանում ենք, թե ինչու էր Տիրոջ անունը, Քրիստոսի անունը այդպես հենց ի սկզբան է։ Մենք մի բան ենք հասկանում, ի սկզբան է, սկզբից էլ կար մի, ասենք ասած, դրվածք, որոշում, ինչպես կարելի է ներկայացնել, որ Քրիստոսը պիտի Աստծո, աներևույթ Աստծո երամիասնությանը ներկայացնող անձը լինի։ Այն, ինչ որ պիտի Աստված հետագայում իր ստեղծած աշխարին հայտնի, որտեղ այդ պայն դեռ ստեղծված չէր աշխարը, տիեզերքը, ոչինչ չկար, այն, ինչ որ պիտի Աստված ներկայանար և հայտներ իրեն, դա պիտի լիներ հենց այս երամիասյան այս անձի միջոցով, նրա ձեռքով, նրա դեմքով, նրա գործով, նրա խոսքով, նրա աշխատանքով, ով Աստված, ինչպիսին Աստված, ինչ ծրագրեր ունի Աստված, ինչ գործերի տերը Աստված, սա պիտի Քրիստոսը ներկայացնել։ Կողոսացից 1:15-ում Քրիստոսի մասին ասում է, աներևույթ Աստծո, այսինքն չերևացող Աստծո, Աստված, որ չի երևում, ցենց չես տեսնի, երևացող պատկերն է Քրիստոսը։ Այսինքն Աստված նրանով ճանաչվում ու հայտնվում է մարդկությանը, աշխարին, տիեզերքին, հետագա իր ստեղծագործությանը, դրա համար իր անունը դրվել է Քրիստոսի անունը Աստծո կենդանի խոսք, Աստծո բան, հայերենում էլ այդ բանը խոսք, բան ու բառ, լսած կլինեք, բառ ու բան, այդ նշանակում է բառ և խոսք։ Համենայն դեպս տեսնում ենք, որ Տիրոջ անունը պատահական չի դրված, հետագայում էլ ասենք տեսնում ենք, երբ որ ներկայացվում է հոր մասին, նոր մի քիչ առաջ ես կարդացի 18-րդ խոսքը, մի հատ էլ հիշեցնեմ, ասում է, Աստծուն ոչով երբեք չի տեսել, բայց միածին որդին հոր ծոցում լինողը նա պատմեց, այսինքն Քրիստոսը ձուլված մեկացած է հոր հետ եղել, ծոցում լինող ասենց ասած, և նա ամբողջ Աստծո էությունը, նկարագիրը, ամեն ինչը, ծրագիր, գաղափար, ապագայի համար որոշված բաները, ամեն ինչ Քրիստոսը գիտի, ճանաչում է, և ասում է, նրա ծոցում լինողը պատմեց, այսինքն նա է, որ ընտրված է, որոշված է Աստծո երամիասյան կողմից լինելու այն անձը, որը պիտի երևա իր Աստծո ստեղծագործությանը, և որի միջոցով պիտի թե ապրած կյանքով, թե խոսացած խոսքով, թե կատարած գործերով ու դատաստաններով պիտի բացահայտնի, բացահայտվի, հայտնվի, հասկացվի, ով է Աստված, ճանաչվի Աստված իր գործերով, իր էությունով, իր ամեն ինչով, նա պատվեց, ասում է։ Մեկ ուրիշտեղ, օրինակ, կարող եմ ձեզ հիշեցնել այլ համար, որ այս տիպի բան է ասում, Մաթևոս 11:27-ում, տեսեք Տերը ինչ խոսեց, երբ որ ներկայացնում է, ասում է, ամեն բան, Տեր Հիսուս Քրիստոսն է խոսում այստեղ, իր անունից է, իր խոսքն այստեղ հնչում, հիմա որ ասում եմ, ամեն բան ինձ տրվեցավ իմ հորիցը,
Եվ ոչ ով չի ճանաչում որդին, բայց միայն հայրը, եւ ոչ ով չի ճանաչում հորը, բայց միայն որդին, եւ ում որ որդին կամենա հայտնել։ Ուշադրություն դարձեցիք։ Ով կարող է ճանաչել հորը, ով կարող է ճանաչել Աստծուն։ Այսինքն, ես ասում, ճանաչող չկա, ոչ մեկ չգիտեն, ոչ մեկ չեն ճանաչում, նրանց պետք է ճանաչնեցնել, ճանաչել տալ, սովորեցնել, բացահայտել։ Ստեղծագործությունը չի ճանաչում առաջին ինքը իրենով, իր կարողությունով։ Ասում է, ոչ ով չի ճանաչում, ոչ որդուն, ոչ հորը։ Բայց ով կարող է Աստծուն հորը ճանաչել, պարզ ասում է, ում որ որդին կամենա հայտնել։ Վերջ, միայն նրանք։ Մարդը չի կարա նստի, մտածի, վերլուծի, եւ դա այդ վերլուծությունով իրոք ճշմարտության գիտության հասնի, Աստուն ճանաչի, ասի, «Ահա, ճիշտ է, կա Աստված, այսպիսին է Աստված, այս ծրագիրը ունի, այս գործի տերն է, այս բնավորության ու բնույթի տերն է»։ Ինքը իրենով չի կարող մարդը ճանաչել։ Ում որ Աստծո որդին հայտնի։ Գուցե մեկը ասի, «Բայց չէ՞ որ այսօր աշխարհի մեջ շատ քիչ մարդիկ կասեն, օրինակի համար, Աստված չկա»։ Կամ էլ թե չէ, որոշ չափով ճանաչում են մարդիկ Աստծուն։ Մարդիկ կամ երկյուղում են, վախենում են, մարդիկ այն չեն վախենում, բայց գիտեն, որ դա տենց է, ով է Աստված։ Ես մի մտածեք, այս ամեն ինչին ինչ-որ հասել է մարդը, ինքը իրենով է հասել։ Չէ, եթե որդին նրանց հետ չաշխատեր, եթե Աստծո աշխատանք չլիներ մարդու հետ, մարդը կմնար իր խավար մտքերի մեջ և կասեր Աստված չկա։ Կասեր ես կապիկից եմ առաջաց և մնացած բաները։ Այսինքն, ընդհանրապես չի, որ պիտի Աստված օրինակի համար ամեն մեկին հայտնապես երևար, ասեր այսպիսին է Քրիստոսը, ասեր այսպիսին է Աստված, այսպիսին է նա այս ծրագիրն ու գործերն ունի, որ հասկանայինք, որ Աստված է սրան այս միտքը տվել։ Չէ, Աստված հեռվից է գործում, մեր հետ է։ Հիշեք Աստծո բնութագրերից մեկը, Աստված ամենուրեք լինող Աստված է, սա գիտեք ինչ է նշանակում, մենք ասենք Սուրբ գրքից այսպես ասում, նա ամեն ինչի վրա է, նա ամեն անձի հետ է, և նա իրեն ընդունած սուրբերի մեջ ուղակի բնակվում է, նրանց մեջ է, ամեն անձի հետ է, ինչու է ամեն անձի հետ, որպեսզի նաև հենց ճանաչեցնի մեզ, ով է Աստված, ով է ինքը։ Եթե մենք գաղափար չունենանք, չճանաչենք, չիմանանք, ինչպես կընտրենք նրան։ Բայց Աստված խնամք է տանում որպես ստեղծող արարիչ, որ մենք ճանաչենք իրեն և ընտրենք իրեն, որ չեթանք կորուստ, չկորչենք, այլ հավատանք իրեն, ընդունենք իրեն։ Սրա համար նրանք պիտի իմանանք ճշմարտությունը, սրա համար Աստված ամեն անձի հետ է, ամեն մեկի հետ է, որ սա կատարի։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսը, երբ որ խոսում էր, ներկայանում էր, գործում էր, ապագայում էլ դատաստաններ պիտի անի, հավիտենական դատաստան գործողը ինքն է, նա ամեն բան անելու է այնպես, ինչպես որ Հայր Աստված կաներ, ինչպես որ Հայր Աստված կաներ, այդ տեղում լիներ, այդ գործը աներ Հայր Աստվածը, նույնն է, ինչ որ Հիսուսը եղավ և արեց կամ պիտի լինի և անի։ Տեղ կա աշակերտները ասեցին, ոնց որ կարծես, թե ամեն ինչ հասկացանք, ցույց տուր մեզ հորը և մեզ համար ամեն ինչ պարզ կլինի։ Հիշում եք չէ՞ Տիրոջ պատասխանը, այսքան ժամանակ ես ձեզ հետ էի, ինչ չճանաչեցիք, այսինքն, և ասեց, ես և Հայրը ինչ ենք, մեկ ենք, այսինքն, ես ներկայացնում եմ հորը, այն ինչ որ ես խոսում եմ, ինձանից չեմ խոսում, նկատի ունեմ, իր անձից, իր մտքից, գաղափարից ուղղակի ինքը իրենից չէր խոսում, այլ ասում է, ինչ որ լսում եմ, ինչ որ տեսնում եմ, այն եմ խոսում, այն եմ անում, ինչ որ Հայրը որոշել է, Աստծո կամքն է, Աստված ծրագրել է, դա է կատարելու ապագայում, դատեր ու դատաստաններ և մնացած ամեն ինչը։ Այո, Հիսուս Քրիստոսն է Աստծո կենդանի խոսքը, Աստված աշխարհի հետ խոսում է Հիսուս Քրիստոսի ձեռքով, նրա դեմքով, նրա միջոցով, և ոչ ոք չի կարող գնալ հորը, ինչպես Տերը ասեց Հովանու 14-ի 6-ում. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, ոչ ոք չի կարող գնալ հոր մոտ, եթե ոչ ինձանով։
Սա նաև մի ճշմարտություն ու իրականություն է բացահայտում։ Եթե այսօր աշխարհում քարոզվում է Աստված, տարբեր կրոններ Աստված են քարոզում։ Իհարկե գուցե ոմանք կենթանիներ, ես իմ Աստծուն նմանեցնում եմ, ես ինչ կենթանու են ծառին, են Աստղին, բան դրա մասին չի։ Կրոններ էլ կան, ասում են այն երևույթ է, ոնց որ սուր գիրքն է ասում, էլի։ Բայց քարոզում ներկայացնում են։ Բայց եթե Քրիստոսը չի ընդունված այդ քարոզի մեջ որպես Աստուն ներկայացնող աստվածային անձ, Քրիստոսը մերժված է այդ անունով, այդ քարոզները չեն ճանաչեցնելու Աստուն։ Ոչ ոք չի կարող գնալ հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Այսօր գիտեք, աշխարհում մեծ-մեծ կրոններ կան, թեկուզ ասենք մուսուլմանությունը և այլը։ Նրանք էլ են Աստված քարոզում, բայց նրանց մոտ Քրիստոսը չի ընդունված այն գլխավոր, կարևոր անձը, Աստծո Երեմիասյան այդ կողմից որոշված, նախատեսված, հավիտենից սկզբից որոշված է, որ ոչինչ չկար, որ նրանով պիտի խոսի Աստված մարդկության հետ և ով լսի հավատա կփրկվի, ով ընդունի Քրիստոսով եղած վկայությունը կփրկվի, ով ընդունի Քրիստոսի մասին եղած վկայությունը կփրկվի, բայց Քրիստոս չեմ վկայում, Աստված եմ վկայում, բայց ոչ Քրիստոս, Եհովայի վկա կոչվածները, Աստծո մասն է խոսում, բայց Քրիստոս, իբր թե Քրիստոսի մասն էլ է խոսում, բայց Քրիստոսը անարգված, նսեմացած, ցածրացած է իրանց քարոզների մեջ, որպես մի հրեշտակ, տենց էլ ներկայացնեմ, որպես փոքրատառով Աստված, Աստված, բայց ոչ բան ասենք, լիարժեք Աստված, ստեղծված որպես, բերում են օրինակ համար, ասում են, դե նայեք, հայտնության թղթում, Կողոսացիս թղթում գրված է, ամեն ստեղծվածների սկիզբը, այդ նշանակում է սկզբի ստեղծված է, շուլերություն են անում, չարություն են անում, չի գրված ստեղծվածների, բանը, սկզբի ստեղծվածը, չի գրված սկզբի ստեղծվածը, եթե գրված է սկզբի ստեղծվածը, կհասկանայիր, այո, այն ամենասկզբի ստեղծվածը բանը, գոյը, չէ, ստեղծվածների ինչը, սկիզբը, այսինքն ինչ ստեղծված, ինչ որ ստեղծվել է, ինչ որ սկզբից դրվել է, ստեղծագործվել է, սկիզբա տրվել, դրան սկիզ տվողը ինքն է, ինչպես որ իր անունն է, ես եմ ալֆան և օմեգան, այսինքն ես ամեն ինչին սկիզ տվողն եմ, ստեղծվածներին սկիզ տվողը ես եմ, այդ է նշանակում, իսկ դա Աստված է։ Եվ հետագայում տեսնում ենք, էլ ինչ կատարվեց, ինչ եղավ, այսպես կարելի ասել, նորից տեսնում ենք մի ժամանակաշրջան կամ ասել ինչ-որ ժամանակահատված, ես չգիտեմ ոնց կարելի դա բնութագրել, որ արդեն ասում է այն, որ բանն էր, Աստված էր, որ բան էր և Աստծո ծոցումն էր, Աստծո ծոցից դուրս է կա, ասում է, իհարկե չի նշանակում, որ դուրս գալ նշանակում է վերջ, նրանք իրար հետ մեկացած զուլված պատկերով մեկ անձեր չեն, չէ, Աստծո ծոցից դուրս եկավ և դա կոչվում է Աստծո որդու ծնունդ, այսինքն ինչ-որ ժամանակահատվածում կատարվեց նաև այս իրադարձությունը, Աստված որդի ծնեց, Աստծո ծոցից դուրս եկավ բան կոչված Աստվածը, նա դարավ Աստծո որդի, քանի որ ծնվեց դարավ Աստծո որդի, սրա վրա էլ են որոշները խաղեր տալիս, այսինքն սուտ վարդապետ Մարգարեները, ասելով դե եթե ծնվեց ուրեմն սկիզբ ունի, բայց մենք գիտենք հետևյալ իրողությունը, թեկուզ Սուրբ Գիրքը բացատրում է, ատենց չէր, նա Աստծո ծոցումն էր, ոչ թե սկիզբ ուներ, նա Աստծո ծոցումն էր, ուղղակի իր դիրքն ու կարգավիճակը փոխվեց, նա Աստծո ծոցումն էր, դուրս եկավ, դա ինչ որտեղ մեզ օգնում է ավելի հասկանալ առօրյա ծնունդը, երբ որ երեխան ծնվում է, լույս աշխարհ է գալիս, մենք գիտենք, դա չի նշանակում, այդ պահին նա ստեղծվեց, այդ պահին նա եղավ որպես գոյ, ոչ, մենք գիտենք, նա երկար ժամանակ ուրիշ միջավայրում էր, ուրիշ տեղ էր, իր մոր արգանդում էր, բայց այդ երեխան կար, երբ որ երեխան հայտնվում է, լույս աշխարհ է գալիս այդ իրավիճակի մեջ, այդ ժամանակ ասում են երեխան ինչ արեց, ծնվեց, բայց ոչ թե ստեղծվեց նոր-նոր, նա կար, նմանապես Հիսուսի համար գրված է, նա ծնվեց, և հենց դրա համար, քանի որ Աստված
Աստուծ դուրս եկավ, Աստուծ ծնվեց, նա կոչվեց Աստծո որդի, իսկ նա որ կրում էր, ասենց կարելի ասել, որդուն իր մեջ, եւ ծնուն տվեց, նա կոչվեց հայր, հայր Աստված եւ որդի Աստված, բայց դա նորից կատարվեց, գիտեք երբ, երբ որ էլի ոչինչ չկար ստեղծված, կար մենակ Աստված, էլի այդ ժամանակ եղավ, անգամ երբ որ խոսում է օրինակ առակած 8-րդ գլխում, ես օծվել եմ հավիտենից հետե, ի սկզբանե երկրից առաջ գալուց առաջ, նորից ստեղ խոսում է, ի սկզբանե եմ ես եղել եւ հավիտենից հետե, այսինքն հավիտենությունը հետ կոպիտ ցենց ասես գնանք մինուս անվերջություն ժամանակի տեսակետից, դրանից էլ հետ գնացեք, ասում եմ ես այն ժամանակ եմ բանալ օծվել, եւ ասում եմ ես անդունդները չեղած եմ ծնվել, ջրարատ աղբյուրները չեղած, տակավին սարերը չձգված, բլուրներից առաջ եմ ես ծնվել, երբ որ նա տակավին չէր ստեղծել երկիրը եւ դաշտերը եւ աշխարհի սկզնական շամանդաղները, նա երկինքները եւ խոսում է հետո բանի մասին, ասենք ստեղծագործել, ուրեմն ծնունդը երբ եղավ, ասում է երբ որ չէր ստեղծվել երկինքը, երկիրը, դաշտերը եւ ամեն մնացած բաները, այդ ժամանակ Աստծո որդին ծնվեց, հոր ծոցումը լինողը դուրս եկավ, մեկ ուրիշտեղ Տեր այսպես ասում, հորիցը դուրս եկա, եկա աշխար, այսի երկու փուլ է, մի փուլ չի, հորից դուրս գալը դա ծնունդն է, դարավ որդի, Աստծո բանը Աստծո որդի, հետո եկավ աշխար, այ եկավ աշխար արդեն մեկ ուրիշ փուլ է, սա արդեն մարդանալն է նրա, նա որդիանալն է, Աստծո որդի լինելն է, սա մարդանալն է, մարդ դառնալն է, բայց փաստ է, որ այո, ինչ որ ժամանակահատվածում նաև ծնվել է հորից եւ եկել է աշխար, ծնվել է հորից, այսինքն դուրս է եկել հորից, ծոցում լինողը եւ որդեացել է, եւ չնայած դրան իհարկե մենք պիտի լավ հասկանանք, չնայած նա դուրս է եկել հորից, դրանով ինքը ուղղակի դիրքային փոփոխություն է ունեցել, որպես աստվածային էություն իր կարողությունով, զորությունով, իր հնարավորություններով, իր դերքով, փառքով, նա նույնն է եղել աստվածային էությունով, վիճակով նույն Աստվածն էր, երկրպագության արժանի Աստծո, հորը որդուն, հորն ու Սուրբ Հոգուն հավասար Աստված, բայց դիրքում նա ցածրացավ ես դրանով, ինչպես ցածրացավ, դարավ որդի, եթե տան մեջ նայք, այս սրա վրա են Եհովայի վկաները խաղեր տալիս, չարություն անում, մի հատ օրինակ ունեմ, որ բոլորին ասում են, գուցե լսած կլինեք, ես լսել եմ, որ ասում են, եթե հորը տան տուն ես մտնում, հայրն է նստած ու որդին է նստած, ումը պիտի ոնց որ ասած առաջինը պատիվ տաս, բարև ես թեկուզ բան, բնական է մեծին, տան մեծին, չէ հորը, հետո նոր որդուն, հա բայց դրանով եթե ցենց ասած դիրքային իմաստով ճիշտ ես կողմնորոշում, որ հայրը տան գլուխն է, հայրը ավելի բարձր է դիրքով, պատիվը տնան պիտի տաս, նաև հետո որդին, չէ, բայց չի շանակում դրանով հայրն ու որդին, օրինակ, որպես մարդ արարածներ, օրինակ, մարդ որպես դիտարկենք, որտեղ մարդ օրինակ են բերում, նրանք տարբեր մարդիկ դառան, ինի ավելի լարժեք մարդը հայրը, որդին ավելի պակասություններով մարդը, կարանք դես բան ասենք, չէ, որպես մարդ ես եւ իմ որդին նույն մարդն ենք, բոլոր կարողություններով, ինչ կարողություն, մարդկային կարողություն ես ունեմ, այդ ամբողջին որդին ունի, բայց դիրքի տեսակետից այո, իմ որդին ինձ լսող, հնազանդվող դիրքում է, տան գլուխը ես եմ ղեկավարում այդ հարցերը կազմակերպում, ծրագրերը դնում, թե պետք միասին էլ արվի, բայց միևնույնն է, ես ղեկավար դիրքում եմ, դիրքով ճիշտ է, ինքը ինձնից ցածր է, բայց էությունով, բնույթով որպես մարդ, բոլորովին ինձ հավասար մարդ է, ես իրավունք չունեմ ասեմ ինքը ինձնից, ինքը ասենք պակասություններով մարդ է, քանզի թե որպես մարդ ես չէ, նմանապես Աստված եւ հայրը եւ որդին բոլորովին մեկ են, զորությունով, իշխանությունով, էությունով, կարողությունով, նույն երկրպագության արժանի Աստվածն են, բայց դիրքով բնական է, եթե ինքը հոր ծոցիցը դհելնելով որդի դառավ, ինքը իրեն դրեց որդու դիրքում, այսինքն լսելու, հնազանդվելու, առաջնորդվելու, ղեկավարվելու հոր կոմից, հայրը պիտի որոշի ու ծրագրի, դրա համար ինքը ասում էր, ես ինքս ինձանից ինչ ոչ մի բան
չեմ անում։ Տեղեր կար ասում էր, այն ինչ որ պետք է արվի, այդ ինչ չի տրված, հայրը պետք է սի անի։ Նա ղեկավարը, ոչ թե չեմ կարողանել, այլ նա ղեկավարը, ես որոշել եմ լսեմ, ես որոշել եմ կատարող լինեմ, հնազանդվող լինեմ։ Այո, Տերը ցածրացավ։ Եվ հետագայում Սուրգիրքը ներկայացնում է կատարվեց ստեղծագործությունը, եւ նոր առակացություն գլուխը որ կարդացի, որ շարունակեք կարդալ, կտեսնեք, ասում է, ես Աստծո մոտ ճարտարապետն էի այդ ստեղծագործության։ Իմ աստությունն է այդ ստեղծագործության։ Այս Հովանու առաջի գլուխը որ կարդացի, այսպես խոսվես, չէ, ամեն ինչ նրանով եղավ եւ առանց նրա ոչինչ չեղավ։ Այո, Աստուծո Քրիստոսը նույն ստեղծագործ արարիչ Աստված, նա արարեց։ Նա իր ասած դիրքն ու գործ ուներ արարչագործության մեջ, ասում է, ես իմաստությունն էի Աստծո, ես ճարտարապետն էի ստեղծագործության։ Կարդացեք, կտեսնեք, այդպես է ասում։ Եվ հետո կարդա, երբ որ արարվեց, եղավ երկինքն ու երկիրը, տիեզերքը, եւ կարիք առաջացավ ժամանակի մեջ էլ, որ մարդկությունը փրկվի, եւ այդ գործը միայն կարող է Աստված անել, որտեղ Աստծո կարողության մեջ կա հավիտենական կյանքով, ասենց ասած, հզոր մահվանը կործանել, ոչնչացնել, վերացնել, Աստծո որդին եւս մեկ աշճան իջավ, եւս մեկ աշճան ցածրացավ։ Նա դարավ Աստծո, ասենք, նա դարավ մարդ եւ Աստծո ծառը, անցած խարոզին ես խոսել եմ, ունայնացավ այդ բարի վրա հատկապես ուշադրություն դարձեցի։ Այո, նա ցածրացավ, ունայնացավ, դարավ մարդկային մեղանչական, ասենց ասած, բնույթով մարդկային էության մեջ հայտնվեց, բայց ինքը իր որպես Աստված, իր բանով, վիճակով նորից մնաց Աստված։ Հետաքրքիր է, երբ որ ինքը աշխարհ մտավ, այսինքն մարդացավ, մարդկային մարմնի մեջ գտնվելը այնպես մի հատ իրավիճակ էր, որ հրեշտակների մոտ հարց առաջացավ. Լավ, առաջ երկրպակվում էր Աստծո որդին, հիմա այս վիճակով, այս մարմնի մեջ գտնելով, էլի պետք է երկրպակվի։ Որտեւ Սուրգիրքը ասում է, ունայնացավ, այդքան ցածրացավ։ Եվ Եբրայցի ստուգտը կարդում ենք առաջի գլխում, ասում է, Աստված հրաման տվեց իր հրեշտակներին, երկրպակեցեք նրան իմ բոլոր հրեշտակներ, այսինքն ինքը նորից երկրպակության Աստված է, թեկուզ մարդկային մարմնի մեջ, թեկուզ այդքան ցածրացած։ Եվ հետագայում խաչի գործ, հաղթություն հարությունով, երկինք բարձրանալ, նորից իր փառավոր դիրքի մեջ նստել, որովհետև նա, ասենց ասած, հաղթող էր, ամեն իշխանության տերն էր դարել, պիտի նստեր այդ դիրքում, և ժամանակ տրվեց աշխարհին, որպիսի աշխարհը լսի ավետարանը, և աշխարհը հնազանդվի իր թագավորին, ամեն իշխանության տիրոջ Քրիստոսին, ով կլսի, կնազանդվի, կփրկվի, Աստծո թագավորությունը, ասենց ասած, հայտնապես պիտի երևնա, անիրավությունը, անարդարությունը պիտի մաքրվի իր ստեղծագործությունից, և ովքեր որ հնազանդվել են և արդարությամբ վարվել են, ասենց ասած, տիրոջ առաջին, տիրոջ հետ ընդունել են, նրանք պիտի Աստծո այդ արդար թագավորության մեջ ապրեն, իսկ ովքեր ոչ, նրանց համար տեղավորոշված կրակով և ծծմբով վարվող լիճը, որտեղ պիտի դատաստան լինի։ Եվ այդ հետաքրքիր տիրոջ գալուստը, երբ որ նկարագրվում է, և պատիժը երկրի վրա, որ կատարում է Տերը, դուզեմ այդ հատվածը կարդամ և աղոթքանենք։ Հայտնության 19-րդ գլխում, 11-րդ խոսքից պիտի կարդամ մինչև 16-ը։ Եվ տեսա երկինքը բացված, և ահա մի սպիտակ ձի, և նա, որ նրա վրա նստած էր, կոչվում էր հավատարիմ և ճշմարիտ և արդարությունով Եվ արդարությունով է դատաստան անում ու պատերազմում։ Եվ նրա աչքերը կրակի բոցի պես, և նրա գլխի վրա շատ պսակներ, և անուններ ուներ գրած, որ ոչով չգիտեր, բայց միայն ինքը։ Եվ իր վրա հանդերձ էր հագած այրինով ներկված, և նրա անունը կոչվում է Աստծո բան։ Տեսեք, նույն այս եկողի անունը, որ գալիս էր, կոչվում էր Աստծո բան։ Եվ երկնքի զորքերը նրա ետևից գնում էին սպիտակ ձիերի վրա, սպիտակ և մաքուր բեհես հագած, և նրա բերանից դուրս է գալիս սրած սուր, որ նրանով զարկ է ազգերին, և ինքը հովվե նրանց երկաթե գավազանով,
Եվ ինքը կողում է Աստծո ամենակարող Աստծո բարկության եւ սրտմտության գինու հնձանը, այսինքն այդ նկար բանը փոխաբերական իմաստով ներկայացված բարկության գինու հնձանը կողում է, այսինքն ինքը հենց Աստծո ամբողջ բարկությունը դատաստանները իրականացնող անձնա, նա է Աստծո այդ կողմից որոշվածը, որ Աստծո դատաստանները նրա ձեռով պիտի լինի։ Դա պատկերավոր ներկայացումը որպես Աստծո բարկության եւ սրտմտության գինու հնձանը կողող, այսինքն այդ գործը կատարող։ Իր եւ իր հանդերձի վրա եւ իր ազդրերի վրա գրված էր անուն՝ Թագավորների Թագավոր եւ Տերերի Տեր։ Ահա նա, որ գալիս է եւ պիտի դատաստան անի աշխարհին Աստծո բանը եւ պիտի հաստատի Աստծո որոշած խաղության, սիրո, համերաշխության, արդարության տեզերքը, ստեղծագործությունը, թագավորությունը, որի թագավորը հենց էլի հենց ինքն է, Քրիստոս Հիսուսը։ Աստված օրհնի, որ դուք ճանաչեք Աստծո որդուն, Աստծո կենթանի խոսքը, Աստծո փրկչին, և բաժին ունենաք այդ թագավորության մեջ, աղոթք անեք։